2010 թվականի դեկտեմբերի 22-ին ընդունվել է եկամտային հարկի մասին թիվ ՀՕ 246-ն օրենքը, որով էական փոփոխություններ են կատարվել եկամտահարկի հաշվարկման մեխանիզմում։ Նշված օրենքն ուժի մեջ է մտնելու 2013 թվականի հունվարի 1-ից և փոխարինելու է ներկայումս գործող եկամտահարկի մասին և պարտադիր սոցիալական ապահովության վճարների մասին ՀՀ օրենքներին։ Ամսական գանձող եկամտահարկի չափով փոփոխությունները դրսևորվում են հետևյալում։ Ներկայումս գործող կարգի համաձայն մինչև 80,000 դրամ աշխատավարձի դեպքում գանձվում է հարկող եկամտի 10% չափով, 80,000-ից մինչև 2 միլիոն դրամի դեպքում 8,000 դրամին գումարած 80,000 դրամը կերազանցող գումարի 20%, 2 միլիոն դրամից ավելի 392,000 դրամին գումարած 2 միլիոն դրամը կերազանցող գումարի 25%։ Փոփոխության հիմնական տրամաբանությունը նաև, որ գործատուն ազատում է յուրաքանչյուր աշխատողի համար վճարվող պարտադիր սոցիալական ապահովության գումարներից և փոխարինս գալիորեն ավելանում է աշխատողի հարկային բեռը, վերջինիսս գանձող եկամտարկի գումարի ավելացման ճանապարհով։ Փոփոխված կարգի համաձայն հարկային գործակալը եկամտային հարկը հաշվարկում է հետևյալ դրույքաչափերով. մինչև 120,000 դրամ հարկվող եկամտի 24.4%, 120,000 դրամից ավելի 29,280 դրամին գումարած 120,000 դրամը գերազանցող գումարի 26%։ Մյուս առանցքային փոփոխությունը նաև, որ վերածվում է նվազագույն ամսական աշխատավարձի չափով աշխատողի աշխատավարձից կատարող նվազեցումը և վերջինիս համախառն եկամուտը ենթարկվում է հարկման առանց որևէ նվազեցման։ Համեմատական դիտարկումներ ըստ ներկայիս և փոփոխված կարգի համաձայն որոշակի աշխատավարձերի մասով. 25,000 դրամ աշխատավարձի դեպքում աշխատողից պահվող հարկերը ներկայումս կազմում է 750 դրամ, փոփոխված կարգի համաձայն այն կկազմի 6,100 դրամ, 50,000 դրամի դեպքում 3,100 դրամի փոխարեն կկազմի 12,200 դրամ, 80,000 դրամի դեպքում 6,910 դրամի փոխարեն կկազմի 19,520 դրամ, 100,000 դրամի դեպքում 9,720 դրամի փոխարեն կկազմի 24,400 դրամ, 120,000 դրամի դեպքում 12,380 դրամի փոխարեն կկազմի 29,280 դրամ, 150,000 դրամի դեպքում 19,100 դրամի փոխարեն կկազմի 37,080 դրամ, 200,000 դրամի դեպքում 30,300 դրամի փոխարեն կկազմի 50,080 դրամ, 250,000 դրամի դեպքում 41,500 դրամի փոխարեն կկազմի 63,080 դրամ, 300,000 դրամի դեպքում 52,700 դրամի փոխարեն կկազմի 76,080 դրամ, 350,000 դրամի դեպքում 63,900 դրամի փոխարեն կկազմի 89,080 դրամ, 2,325,000 դրամի դեպքում 517,435.5 դրամի փոխարեն կկազմի 602,580 դրամ։ Ինչպես տեսնում են, կատարած փոփոխությունների արդյունքում, եթե գործատուները չբարձրացնեն աշխատողների աշխատավարձերը, ապա աշխատողները կունենան եկամտի զգալի կորուստ, մասնավորապես եկամտային հարկի ավելացման ճանապարհով կնվազի նրանց իրական եկամուտների չափը։ Այսինքն զուտ աշխատավարձի մասով պատկերը կլինի հետևյալը. 25,000 դրամի դեպքում ներկայումս աշխատողին 25,000 դրամի դեպքում ներկայումս աշխատողին վճարվող մաքուր աշխատավարձի չափը 24,250 դրամ է։ Փոփոխված կարգի համաձայն աշխատողին վճարվող մաքուր աշխատավարձի չափը նույն աշխատավարձը պահպանելու դեպքում կկազմի 18,900 դրամ։ Աշխատողին մաքուր վճարվող աշխատավարձի բացասական տարբերությունը -5,350 դրամ։ 50,000 դրամի դեպքում 46,900 դրամի փոխարեն կկազմի 37,800 դրամ -9,100 դրամ, 80,000 դրամի դեպքում -8,910 դրամ, 100,000 դրամի դեպքում -14,680 դրամ, 120,000 դրամի դեպքում -16,900 դրամ, 150,000 դրամի դեպքում -17,980 դրամ, 200,000 դրամի դեպքում -19,780 դրամ, 250,000 դրամի դեպքում -21,580 դրամ, 300,000 դրամի դեպքում -23,380 դրամ, 350,000 դրամի դեպքում 286,100 դրամի փոխարեն կկազմի 206,920 դրամ -25,180 դրամ, 2,325,000 դրամի դեպքում 1,807,565 դրամի փոխարեն կկազմի 1,722,420 դրամ -85,145 դրամ,